Կրթություն եւ առողջություն այս երկու առաքելությունն ունի հիմնանորոգված Մարինու բարի անվան ակնաբուժական կլինիկան։ Վերաբացումից հետո նոր տեխնիկայով եւ բարձրակարգ մասնագետներով բուժհիմնարկի առաջին այցելուները ոչ թե հիվանդներն էին, այլ կրթության եւ առողջապահության պատասխանատուները։ Կատարված աշխատանքից պաշտոնյաները գոհ են, անելիքների արդյունավետության հարցում վստահ։ Տեսողական խնդիր ունեցողներն այսուհետև անգամ ամենաբարդ վիրահատության և բժշկական օգնության համար ստիպված չեն լինի մեկնել արտասահման և դիմել օտարերկրացի բժիշկների օգնությանը։ Մարինու բարի անվան ակնաբուժական կլինիկան և տեխնիկական հագեցվածությամբ և բարձրակարգ մասնագետներով պատրաստ է ընդունել ակնաբուժի կարիք ունեցող ցանկացած հիվանդի։ Մենք աշխատում ենք մեր բնակչության համար և պետք է կարողանանք աչքի լույսը հայ ժողովրդի իսկապես պահպանել։ 1929 թվականից, երբ Սուրքահայ բարերար Պողոսն ու Բարբաշանը հիշատակ կնոջ Մարիի կլինիկան կառուցեց ու նվիրեց Հայաստանին, կենտրոնը չէր նորոգվել։ 80 տարի անց այն նորոգվել է կրկին Սուրքահայ մեր հայրենակիցների ջանքերով, բժշկական համալսարանի նախաձեռնությամբ։ Համալսարանական այս կլինիկան ունի երկու առաքելություն՝ նախ կրթական հաստատությունը, ապա առողջապահական։ Համալսարանը ստեղծում է շատ լուրջ կլինիկական բազա, որը առաջերտին մեծ նախադրյալ է լավագույն կրթություն որակ ապահովելու համար։ Ուսանողներին պետք է ուսուցանել նորը, հին մեթոդներն իրենց վաղուց սպառել են, ասում է բժշկական համալսարանի ռեկտորը, իսկ ըստ կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի բազմաթիվ բուհեր այսօր հետևում են բժշկականի օրինակին և դիմում են նախարարություն արտադրական ամբիոններ ստեղծելու խնդրանքով։ Հիվանդանոցում մեկտեղվելու է կրթությունը և առողջության պահպանումը, որովհետև չկա իրականում բժշկական կրթություն առանց պրակտիկ գործունեության։ Առողջապահության գլխավոր պատասխանատուն էլ վստահեցնում է, որ նմանօրինակ կլինիկաներն ու կրթական հաստատությունները առաջնահերթ միտված են առողջապահության որակի բարձրացմանը։ Ինչ որ մենք այսօր տեսանք, դա մեծ քայլ է հենց որակի առումով, ուսպասակման առումով, մատչելության առումով և առաջերտին անապահով խավերի համար։ Ես կուզենամ ավելի շատ ու սենց կոչ անել մեր հայ ժողովրդին, որ մենք այսօր ունենք այստեղ հնարավորություն անել ամեն ինչ, պետք չի գնալ արտասահման։ Աննա Վարդանյան, Հարություն Վարդանյան, Հայլուրջ։